Կորաշկ նամենոր ուղերձների շարք, 20 հոկտեմբերի 2022 թվական, ներելը ազատության տանող առաջին քայլն է։ Սիրելի բարեկամ, առաջիկա 7 օրերի ընթացքում մենք միասին մի ճամփորդություն կունենանք, որը մեզ կառաջնորդի դեպի ամբողջական վերականգնում։ Ես չգիտեմ, թե ինչն է քեզ անհանգստացնում, բայց աղոթում եմ, որպեսզի Աստծո Սուրբ Հոգին օգտագործի այս ուղերձները քո սրտի հետ խոսելու և քո կյանքում տեղ գտած բացերը իր խոսքի ու զորության միջոցով լրացնելու համար։ Տեր, ես ուզում եմ վերականգնվել։ Մեր սրտերից բխող նմանատիպ աղաղակներ աղոթքի տեսքով բարձրանում են առաստված, երբ մենք անցնում ենք դժվարությունների և տառապանքների ժամանակաշրջանով։ Շատ ժամանակ մեր կյանք այցելած խնդիրները կապ ունեն ինչ-որ մեկի հետ ունեցած մեր հարաբերության հետ։ Դու կարող ես Աստծուն նվիրված մարդ լինել, սակայն խաթարված հարաբերությունների պարագայում դեպրեսիան, դժգոհությունը, զայրույթը, դառնությունն ու հիասթափությունը առանց որևէ խոչընդոտի կարող են այցելել քեզ։ Դրանք ախտանիշներ են, որոնք խոսում են մարդու զգացմունքային վատառողջության մասին։ Աստու համար, թանկ ու սիրելի զավակ, անկախ քո հոգեվիճակից, անկախ քո գործած սխալներից կամ քո կյանք այցելած խնդիրների մեծությունից, այսօր ուզում եմ, որ դու վստահաբար իմանաս, Աստված ցանկանում է զորացնել քո սիրտը, բժշկել քո զգացմունքները և խաղաղեցնել քո փոթորկող հոգին։ Ահա թե ինչ է պնդում Աստված իր խոսքի մեջ։ Ընթերցենք Երեմիայի մարգարեություն 30-րդ գլխի 17-րդ խոսքը։ Որովհետև ես քեզ պիտի ապաքինեմ և քո վերքերը պիտի բժշկեմ, ասում է Տերը։ Ես չգիտեմ քո պատմությունը, բայց հնարավոր է, որ քեզ ցավեցնում են անցյալի վատ հիշողությունները, որ գալիս են քո մանկությունից, որ քեզ հիշեցնում են ինչ որ մեկի դավաճանության մասին, որ կապ ունեն վերջերս ունեցած կոնֆլիկտի հետ և այլն։ Ինչպիսին էլ լինեն քո վերքերը, որքան էլ խորը լինեն դրանք, բժշկման ճանապարհն անցնում է ներման միջոցով, որը քո ամբողջական վերականգնման առաջին քայլն է։ Ներելը ընտրություն է, ներելը որոշում է։ Այդ որոշումը չի բխում մեր ցանկություններից կամ նախընտրություններից, այլ Աստծո կամքին մեր հնազանդությունից։ Ուզում ես Տեր Աստծուց բժշկություն ընդունել քո զգացմունքային առողջության հարցում։ Ներումն այն առաջին քայլն է, որն անհրաժեշտ է քո ամբողջական վերականգնման համար։ Ես գիտեմ, որ երբեմն մեր վերքերը շարունակում են ցավել, և մենք չենք էլ ուզում մտածել մեզ ցավեցնողներին ներելու մասին։ Այդ իսկ պատճառով առաջարկում եմ աղոթել միասին այս աղոթքով։ Տեր Աստված, օգնիր ինձ, խնդրում եմ, որպեսզի կարողանամ ներել ինձ ցավեցրած և վերքեր հասցրած մարդկանց։ Ինձ ուժ տուր, որպեսզի բաց թողնեմ իմ անցյալը, որպեսզի կարողանամ մտնել վերականգնման այն ընթացքի մեջ, որը դու ես ինձ համար պատրաստել։ Նաև խնդրում եմ, որ բժշկես ինձ իմ բոլոր ցավալի հիշողություններից, որոնք սև բծեր են իմ կյանքի մեջ։ Ես ուզում եմ ապրել քո կամքի մեջ, քո խոսքի սկզբունքներին համապատասխան և քո որդու պես մեծահոգի կերպով, անգամ ինձ ցավ պատճառող և իմ նվիրումը չգնահատող մարդկանց հանդեպ։ Աղոթում եմ և խնդրում Տեր Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս։ Սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։